Կառավարությունը փաստում է, չնայած գործադրվող ջանքերին, խնամատար ընտանիքների թիվը Հայաստանում չի ավելանում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության երեխաների հիմնահարցերի բաժնի պետ Լենա Հայրապետյանն այսօր ազատության հարցին ի պատասխան շեշտեց. Այս պահի դրությամբ ընդամենը 17 խնամատար ընտանիք կա։ Այս պահին մենք ունենք մեզ մոտ հաշվառում չկա, բայց ամենայնդեպս ստացել ենք արդեն եզրակացությունները, դրական եզրակացությունը առնվազն 5 քաղաքացի, որ ցանկանում է երեխա տանել խնամատարություն, սակայն նրանք միայն առողջ երեխաներ են ուզում և չկան առողջ երեխաներ, որոնք կարող են խնամատարության հանձնվել։ Մոտ երկու շաբաթ առաջ գործադիրը որոշում ընդունեց, որով սահմանափակվում է դժվար իրավիճակներում հայտնված երեխաների մուտքը, հատուկ և գիշերօթիկ դպրոցներ, փոխարենը ընդլայնվում է խնամատար ընտանիքների թիվը։ Խնամատար համարվում է երեխայի հետ ազգակցական կապ չունեցող անձը, որին պետությունը գումար է տալիս մանկատան երեխային տանը մեծացնելու համար։ Հայրապետյանի տվյալներով հայաստանյան մանկատներում այժմ ավելի քան 600 երեխա կա, որոնց 90% առողջական կամ մտավոր զարգացման հետ կապված խնդիրներ ունի։ Ըստ պաշտոնյայի, սա է պատճառը, որ խնամատար ընտանիքները հրաժարվում են հաշմանդամություն ունեցող երեխա վերցնել։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի երեխաների պաշտպանության բաժնի ղեկավար Հայկ Խեմչյանն ընդգծում է, կառավարությունը միջոցներ պետք է ձեռնարկի հատուկ հաստատություններից երեխաներին ընտանիքներ տեղափոխելու համար, շարունակական աջակցություն ցուցաբերելով նրանց։ Իհարկե, այն, որ խնամատար ընտանիքների թիվը չի ավելացել, գուցե եթե ձախողում չանվանենք, ամենայն դեպքում շատ հաջողված դեպք է, դժվար է անվանել, որովհետև մոտ 9 տարվա ընթացքում թիվը չի ավելացել, բայց ամեն դեպքում կառավարությունը ստանձնել է պարտավորություն, որ այդ խնամատար երեխայի խնամքի հաստատությունների բարեփոխման կամ վերակազմակերպման արդյունքում ազատված ֆինանսական միջոցները պետք է ուղղվեն նման խնդիրներ ունեցող երեխաների համար ցերեկային խնամքի ծառայություններ, համայնքային ծառայություններ ձևավորելու։ Այսինքն, եթե այս հարցում կառավարությունը հաջողություն ունենա, իսկապես այդ գումարները ուղղորդեն ցերեկային խնամքի ծառայություններ, որտեղ այդ առողջական կամ զարգացման խնդիրներ ունեցող երեխաները կարողանան խնամք ստանալ, արդյունքում նրանք կամ նրանց մի մասը, մեծ մասը չի հայտնվի հաստատությունում, կխնամվի ընտանիքում, բայց ցերեկվա ընթացքում կստանա համապատասխան խնամք աջակցություն։ 58-ամյակ Քնարիկ Գարանֆիլյանը զավակներ չի ունեցել, բայց անցած 10 տարիներին սեփական հարկի տակ հասցրել է 5 երեխա մեծացնել։ Կինը հպարտությամբ է պատմում, թե ինչպես է ամիսներ առաջ ամուսնացրել որդուն, իսկ առաջիկա հանգստյան օրերին էլ պատրաստվում է ամուսնացնել դստերը։ Հարցակը մեր տանը կազմակերպեցինք, այդ ամբողջ 7 առումով գնացինք աղջկան ուզելու եւ այլ նշան դրենք, հա, այսպես ընտանիքը։ 5 երեխաներ մեծացրած Քնարիկը նշում է, որ պետությունը բավարար միջոցներ ու ուշադրություն չի դարձնում խնամատար ընտանիքներին, այս է պատճառը, որ նրանց թիվը տարիներ շարունակ չի ավելանում։ Հիմա արդեն պետք է մտածեն, եթե կա հաջողված պատմություն, ընդ որում, եթե ընտանիքում երեխային պահելը նույնիսկ ֆինանսապես ավելի էժան է նստում, քան մի երեխա պահելը հաստատությունը, սա էլ է հաշվարկված, հա։ Էլ չեմ ասում այն առավելությունը, որ երեխան ոչ թե մեծանում է հաստատությունում, այլ ընտանիքում, դու կտեսեք, թե սրա էֆեկտը, այսինքն սա կարևորությունը որքան ավելի է։ Հիմա այստեղ շատ կարևոր է իրազեկել, որտեղ հասարակությունը նույնիսկ տեղյակ չի, ինչ է խնամատարություն, տեղյակ չի, որ օրինակ կարող է երեխա վերցնել իր ընտանիք։ Քնարիկ Գարանֆիլյանն ով մեծամորում մանկական կենտրոն է ղեկավարում, ասում է, որ 18 տարին լրանալուց հետո պետությունը դադարում է վճարել խնամատար ընտանիքներին, անորոշության մեջ թողնելով նոր կյանք մտնող երիտասարդներին։ Սա էլ է խնդիր, 18 տարին լրացավ երեխայի խնամակալության կամ խնամատարության դեպքում, պիտի ասես, գիտես բալիկս, այլևս վերջ գումար չենք ստանում ստեսություն, մուսկավոս էտես բարյակոն կողմը չէ, այսին երեխան շարունակում ես խնամել, բայց մի տեսակ պետությունը քաշվում է կող, կա։ Կառավարությունն այս տարվա բյուջեյով 40 միլիոն դրամ է հատկացրել խնամատար ընտանիքների համար։ Յուրաքանչյուր ամիս այս ընտանիքները 130 հազարից 140 հազար դրամ են ստանում։ 5 երեխաներ մեծացրած Քնարիկ Գարանֆիլյանը կարծում է, որ ընտանիքի ոլորտում պետությունը պետք է փոխի իր քաղաքականությունը, նպաստ տալուց զատ նաև աջակցելով դժվար իրավիճակներում հայտնված ընտանիքներին այլ հարցերում եւս։